Հազարտարի առաջ իմաստունների իմաստուն Գրիգոր Պահլավունի մագիստրոսն ասել է. Եթե Աստված բարեհաճեր մի անգամ Հայաստան գալ, ես նրան կհյուրասիրեի հովքում. Սա աշխարի բոլոր գեղեցիկ անկյունների տարբերվում է նրանով, որ այստեղ մարդ մոռանում է մեռնելու մասին. Այս հովտի օդը ոչ միայն զովարար ու սրտապարար է, այլև սննդարար. Այստեղ կերած մի կտոր հացը մարդուն 4 օրվա ուժ է տալիս։ Հովքը Այժմյան Դիլիջանի տարածքի պատմական անունն է։ Սակայն Դիլիջանն առեղծված այն ու խորհրդավոր է ոչ միայն իր անդնդախոր ձորերով ու սաղարթախիտ անտառներով, այլ նաև իր բնակիչներով, արհեստասեր ու արվեստասեր բնակիչներով։ Եվ պատահական չէ, որ Դիլիջանում ժամանակին զարգացած է եղել գորգագործությունը, կարպետագործությունը, խեցեգործությունը, ժանյակագործությունը, փայտամշակումը։ Այս ամենի մասին պատմում է Դիլիջանի ժողարվեստի թանգարանը, որտեղ ցուցադրված նմուշներից առանձնանում են դիլիջանցի Գառնիկ Ալեխանյանի աշխատանքները։ Փայտե գորգ անվամբ աշխատանքներից այս մեկը հավաքված է 40,000 կտոր փայտից, մյուսը 25,000 կտորից։ Աշխատանքներում օգտագործվել է լորենի, կարմրափայտ և ընկուզենի։ Յուրաքանչյուրի պատրաստման համար 3-ից 3.5 տարի է պահանջվել։ Նմանօրինակ 4 աշխատանքներ կան, 2-ը տեղակայված են այս թանգարանում, 1-ը Սուրբ Ռիպսիմե վանքում, 4-ն էլ Մոսկվայի պատմության թանգարանում։ Այս թանգարանում տեղ գտած յուրաքանչյուր իր մեծ արժեք ունի և յուրաքանչյուրի ստեղծման պատմությունն էլ արժանի է ուշադրության։ Յուրաքանչյուրի մասին կարելի է շատ երկար պատմել, սակայն մի բան է տեսնել պատրաստի աշխատանքը, մեկ այլ բան ներկա լինել դրանց ստեղծմանը։ Դիլիջանի գողտրիկ անկյուններից մեկում է տեղակայված Գոգչյանների արվեստանոցը։ Հայրը Աղասի Գոգչյանը և երկու որդիները Արսենն ու Դավիթը միասին ստեղծել են մի հրաշք անկյուն ստեղծագործելու և միաժամանակ աշխատանքները ցուցադրելու համար։ Որդիները հորից են ժառանգել արվեստի հանդեպ սերը, նրանցից Արսենն այս գործով զբաղվում է արդեն 7 տարի։ Ամեն ինչի սկիզբը սա է, եսա կասեմ։ Եվ այս փոսի մեջ դնում ենք հոգին։ Հետո բարձրացնում ու ստացվում է այդ հոգու կերպարանքը իր ձևը։ Անելու ընթացքում շատ մեծ կենտրոնացում է պահանջում։ Եթե ուշքնումիտ կտուրիշ տեղ եղավ, չի ստացվի։